Երասկից սկսում են ունե ջան, շարժման ի սկզբանը երասկից սկսած, միշտ մարդերի մեջ են եղել, ուջան, ինչ ասեմ, Գետաշենի Մարտունաշենի պաշտպանության են մասնակցել ամիսներով, առեսօր, կարճ ասած, դե յուրաքանչյուր նորմալ մարդ վախ ունի իր մեջ, վախը բոլորի մեջ կա. Բայց այս գործի, հանուն այս գործի, ինչ-որտեղ վախը բոլոր մեր տղաները ներցնում են իրենց մեջ։ Դե, արգելիս, հողը հայրեն իհարկե, ազգը հայոց, նախապայմանը դա է առաջին։ Գիտեք, եթե ես այդ հավատը չունենա, ես այստեղ չէի գտնվի։ Անպայման կաղ։ Ես երկընտրանքի ուրիշ ճանապարհ չեմ գտնում, ուրիշ գաղափարներ չունեմ, ես միայն հաղթանակին եմ հավատում, դրա համար մեր տղաների հետ մենք բոլորս ստեղ ենք գտնում։ Այդ հաղթանակին հասնելու համար, հաղթանակին հասնելու համար նախ ազգային ոգի է հարկավոր, երկրորդ, ինչպես տեսնում եք, շատ միջոցներ են հարկավոր, չեմ ուզում մանրացնեմ, բոլորն էլ տեղյակ են, նույնիսկ մեր կառավարությունը, մեր պակասությունների անցել մեզնից լավ գիտեն, ստումաներ անցել կմտածեն, այդ հաղթանակին ավելի կարճ ժամանակամիջոցում հասնելու համար։ Ես դրությամբ կարգավորելու միջոցներ չեմ տեսնում, քանի որ միջոցներ եղել են, մի քանի անգամ փորձեր արվել են այդ ճանապարհով, խաղաղ ճանապարհով այս հարցը լուծելու համար, բայց արդյունքը զրո է հավասարվել։ Ասենք Ժելեզնավոսկի այդ պայմանագիրը, Ժելեզնավոսկ մետ պայմանադիրները ստորագրում, ստեղ նույն օրը, նույն ժամին ավելի սաստիկ մարդ սկսվեց, հենց այս տարածքը, ու պլյուս դրան բոլոր տարածքներում, որտեղ կան այդ ջոկատները։ Երազանքս, ամենագերագույն երազանքս Հայաստանում տեսնել, ազատ, անկախ, դա է երագույն երազանքս, միավորված։ Չէ, ես այդպես չէի կարծի, որ հարկավոր է դուրս տանել ազգաբնակչությանը։ Մի հողի վրա եթե ազգը չեղավ, չապրեց, թողը համարի, որ ազգինը չի, ես տենց եմ մտածում։ Ուստի դրա համար հարկավոր է նույնիսկ այն մարդկանց, այն ունե ջան, ընտանիքս բաղկացած է 5 անձից, կինը և 4 երեխաներ, բնականը թողում եմ կնոջս հույսին, հիմնական ծանրությունը իրեն վրա է, երեխաներիցս մեծերն էլ օգնում են իրենց մորը, բայց դե դա օգնել, թողնել տարբեր բաներ են, ու ինձ էլ ինչ-որտեղ արդեն ես երկար երեք ու կես տարիներ ընթացքում ինչ-որ չափով որպես հայկին համաձայնվել այդ, ու կարելի ասել իմ պայմանների, ու դուժ գոյություններ լինում են, պարզ ասած, առանց ուրիշ գաղտնիքների, բոլոր նորմալ ընտանիքներում էլ լինում են այդ բաները, բայց ես շնորհակալ եմ այնքան, որ ինքը հասկացողությամբ վերաբերվել իմ բռնած գործին, ու հասկանում է, դիտակցում է, բոլորիս վիճակն է ծանր, հրաստան և իմ ընտանիքի, ու բոլոր ազգի վիճակը դիտեք, կարելի ասել օրհասական օրեր են,
դիման ալա արգավոր, բոլորին մեծիս միջև փոքր։ Ես նախ դա անդնարին եմ համար մեր գնալ ստեց, միջև չգար մեզ փոխարին ողտղաները, ունձ բոլորս պտի կամ ենք ստեղ։ Դա կարելի ասել և պարտ թի ազդի նկատմամ և կու համոզմունքներին։ Այդ արումով այդ քան եմ ներան։ Գնալ չի կարելի, ոչ մի դեպքը, գնալ չի կարելի։ Դուք ընտանիք ունեք։ Այո, ամուսնացած եմ, ունեմ 3 երեխա, 2 աղջիկ, 1 տղա։ Նա ճիշտ ասած, նրանք էլ չէին ցանկանա, բայց եթե պետք է, նրանք էլ ոնց ասած հասկանում են ինձ և համակերպում են այս կյանքին, այս դրվածքին, այս դրությանը։ Իսկ ինչու եք դուք ձեր կյանքը որոշել նվիրել այս պատերազմին։ Ճիշտ ասած, իմ կարծիքով պիտի բոլոր հայ մարդիկ էլ նույն բանը մտածեին, պաշտպանելու մեր հայ ժողովրդին, մեր հայ հողը, մեր երկիրը, մեր հայրենիքը, ինձ թվում է, բոլորը պիտի այսպես մտածեին և իմ նման իմ կողքի կանգնածներին իմ հետ լինեին։ Վախենալը գիտեք, վախենում ենք, բայց ոչ այնպես վախենալ, որ հախնենք կամ հրաժարվենք, բայց դե կյանքը քաղցր բանա, բոլորն էլ կվախենան, բայց պարտքը ավելի շատ է, քան վախը։ Ամեն անգամ, երբ գալիս ենք այստեղ, մտածում ենք կարողանանք պաշտպանել, կարողանանք ետ վերցնել այն, ինչ նրանք են տարել, և բոլորս միասին ոնց եկել ենք, այդպես ողջ և առողջ, առանց վիրավորվելու, առանց մարդ կորցնելու, նորից ետ վերադառնանք մեր ընտանիքներ։ Ինչ կասեք ձեր հակը կռվել։ Ես գտնում եմ, որ այսօրվա դրությամբ սա ավելի կարևոր է, որովհետև երեխաների դաստիարակությունը սկսում է հողի պաշտպանությունից, և ավելի կարևոր այսօր հողը փրկենք, քան այն սուտ քաղաքականությունը, որ միջև մի կար, դա տանք երեխաներին։ Ինձ թվում է, եթե դրությունը նորմալանա, նորից ամեն ինչ ընկնի իր ահունի մեջ, նոր դասագրքեր լինի, ես հավանականա նորից վերադառնամ դպրոց, հավանականա, բայց առայժմ մտադրություն չունեմ դպրոց վերադառնալու, որովհետև ներկայությամբ հայրենիքը ավելի կարիք ունի զինվորի, քան ասենք մանկավարժի։ Ես դա եմ գտնում։ Չէ, արկածային չկա, քանի որ ես մասնագիտության պատմության մասնագետ եմ, ուստի ավելի շատ մերվելով պատմության հետ, տեսնելով, որ մենք շատ ենք կորցրել, չեմ ուզում, որ նորից էլ ինչ-որ թիս հող կորցնենք։ Հիմնականը դա է, ոչ մի արկածային ինձ դեմ ոչ ինչ չկա։ Ինչ պետք է ձեր երեխաներին սովորեցնեք, որ վերադառնաք տուն։ Նպատակը և հիմնական։ Մեր այստեղի հիմնական նպատակն է պաշտպանել մեր Շահումյանի Արցախի հայ ժողովրդին և մեր հայկական հողերը ադրբեջանական զավթիչներից, եթե կարելի այդպես ասել։ Հիմնականում դա է մեր խնդիրը։ Ու ստեղ մի կարևոր հանգամանք եկա, որ եթե մենք նվիրվել ենք ես գործին 4 տարի, թողել ենք տուն, ընտանիք, հարազատ, բարեկամություն, ամեն ինչ, եկել ենք, մենք այստեղ մեզ ստիպելով չեն բերել, մենք բոլորս էլ այստեղ եկել ենք կամավոր և գիտակցաբար ենք եկել, որ կարող է վաղնել զոհվենք։ Բայց հիմնականում ասեմ ձեզ, տեղի ժողովուրդը արդեն մոտ 14,000 շահամյանցիներից մի ամիսու կես առաջ մնացել էր 9,000, թե հիմի ես մի ամիսու կեսվա մեջ ինչքան են գնացել, ինչքան չեն գնացել, տոչնի տվյալները չգիտեմ ես, ճիշտ տվյալները չգիտեմ, բայց փոփոխություն շատ կա, ես անգամ զգացում եմ, որ ավելի շատ են փախնում, գնում են ստեղից։ ասենք ընդունենք, թե մենք մեր բոլոր հողերը հետ բերեցինք,
Եդա շենից բռնած մարդունա շեն կամո ազատ ինձ հետա կշկիրը թե ով է ապրելու ոնց որ մեր այս կամ պայքարը իզուր լինի շատ իզուր մեր հիմնական գլխավոր խնդիրը բնակիչներին ընդդված Հայաստանում գտնվող բնակիչներին հետ բերելն է Շահումյանը ասենք օրինակի համար Գեդաշենը վերցրել են այդ Գեդաշենի ժողովուրդը թող ապրի Շահումյանում կամ մյուս գյուղերում որ համ օգնեին տեղի մեր ինքնապաշտպանական ջոկատներին ու պետք է նաև նշեմ որ գլխավոր հիմնական խնդիրը օրինակի համար մենք տեղանքին այդքան ծանոթ չենք իսկ տեղացիները տեղանքին շատ դավ են ծանոթ ու իրանք ավելի շատ հարց կարան ուզեն քան թե մենք ինչ ճանապարհ եք տեսնում մարդկանց հոսքը այստեղից կանգնացնելու Այստեղից կանգնացնելու ոնց ասեմ պետք է կոնկրետ հարցը դրվի այստեղից ոչ մեկը դուրս չգա կոնկրետ հարցը դրվի պետականորան պետականորեն իսկ երեխաները ես այսպես եմ կարծում օրինակի համար եթե երեխաները գնացին ինստինկտյան բոլորն էլ գնալու են նրանց հետևից ուրիշ ձևով ես չեմ պատկերացնում կարող եմ լով արդեն ի՞նչն է ձեզ տիպում լինելով այդքան ջահելք թողնելով ձեր կյանքը այնտեղ Հայաստանում գալ այստեղ եւ փաստորեն ձեր կյանքը վտանգի ենթարկել ինձ տիպել է ոչ թե մենակ ինձ այլ բոլոր մեր Հայաստանի Հանրապետության գնդի զինվորները հայրենասիրություն ուրիշ ոչ մի բան ինչպես պարոն հրամանատարը ասեց Ես մենակ կարող եմ կոչ անել բոլոր Շահումյանի շրջանի բնակիչներին, հետ վերադառնան իրանց հողերը, իրանք պահեն։ Չէ գավ, մեր այսքան պայքարը իզուր է ասնելու, 4 տարվա պայքարը իզուր է ասնելու։ Ես օգտվելով առիթից կոչ եմ անում ոչ թե միայն Շահումյանցիներին, այլ ամբողջ Արցախի ժողովրդին, Կան գոնե ստեղած մնացած 4 տարի որ տանջվել մնացել են ստեղից տեղի մնացածներին գոնե կան օգնության ասեն գոնե կան տեսնեն իրենց հայկական գերեզմանները իրենց բարեկամների գերեզմանները ներողություն